ist nicht ein Masseslehrer, ich bin dran, ich bin dran, ich kann gehen, ich kann. Jetzt sind wir Masseslehrer. Ich habe das Leben gekriegt, ich bin. Hier wird ein paar Kinder an dem Gartenzell. Kein Nazar. Das hier kommt ja schon wahrscheinlich, wenn man eine Karte zu tun hat, dann wird man Արդեն ասցրել է գրանցվել մի քանի գրադարաններում, ուրախ է, որ Երևանը դառնում է գրքի համաշխարհային մայրաքաղաք։ Նա ինչպես շատ երեխաներ ակտիվ մասնակցում են տոնական միջոցառումներին։ Այսպիսի տիտղոս ունենալը քաղաքի համար մեծ տոնի առիթ է։ Երևանը վերածվել է ուրախ տոնական հրապարակի։ Ողջ օրվա ընթացքում քաղաքի պուրակներում, հրապարակներում համերգներ ու տոնական հանդեսներ էին։ Արդեն օրվա ավարտին հայկական գրքերի եւ մատյանների ամենամեծ եւ հարուստ գրադարանի, Մատենադարանի հարակից տարածքում գրքի համաշխարհային մայրաքաղաք Բուենոս Այրեսի քաղաքապետ Մաուրիցիո Մակրին խորհրդանշական էստաֆետը արգենտինական տանգոյի երաժշտական գործիք բանդոնեոն հանձնեց Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանին։ Բազմադայրա գրական մշակույթի 500 անգամ տպավորության ունեցող մեր երկիրն այսօր ստանձնում է գրքի գրականության և ընդհանրապես մշակույթի քարոշչության միջազգային պատասխանատվության մի մասը։ Վստահեցնում եմ, որ Երևանը վերակատարում կունենա իր այս առաքելության մեջ։ Պետական հանձնաժողովը նախաձեռնել է ավելի քան 1000 միջոցառում Երևանում, Հայաստանի բոլոր մարզերում, աշխարհասփյուռ հայության յուրաքանչյուր համայնքում, համաշխարհային նշանակության մշակութային կենտրոններում, թանգարաններում, գրադարաններում։ Հայաստանը պատվո յուրիկարգավիճակով մասնակցում է գրքի բոլոր խոշոր միջազգային ցուցահանդեսներին։ Հայկական տաղավարները դառնում են գրքի համաշխարհային սալոնների կիզակետը։ Գրքի համաշխարհային մայրաքաղաք տիտղոսը ՅՈՒՆԵՍԿՕ-ն շնորում է 2001 թվականից։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի հոբելյանական տարեթվերի ցանկում են ընդգրկված նաև Մեսրոպ Մաշտոցի 1650, Անանյա Շիրակացու 1400, Սայաթ Նովայի 300-ամյա հոբելյանները, ինչպես նաև Հայ գրատպության 500-ամյակը։ Ես տպավորված եմ, դուք շատ հյուրասեր ժողովուրդ եք։ Առաջին երկիրն եք, որ ընդունել է քրիստոնեությունը։ Ունեք հարուստ մշակութային ժառանգություն, կարողացել եք պահպանել ձեր լեզուն, իսկ լեզուն և մշակույթը քաղաքակրթության հիմքն են։ Մայրաքաղաքի տոնական տրամադրությունը շարունակվեց մինչ ուշ գիշեր։ Պաշտոնական արարողությունից հետո ներկաները եռաչափ գրաֆիկայի շնորհիվ պատմական ուղևորություն կատարեցին դեպի Միջնադարյան Հայաստան։ Երեկոյին զուգահեռի նշան միասնության վերխոյացավ աշխարհի 19 այբուբենների տառերից կազմված արձանը, որպես դեպի վեր քայլող նպատակասլաց մարդ համամարտկային արժեքներով։ Մեկ տարի շարունակ Երևանը կրելու այս պատվավոր տիտղոսը ուրախալի կլիներ, որ մինչ 2013 թվականին գրքի համաշխարհային մայրաքաղաք կոչումը կփոխանցենք Բանկոկին, մեր մայրաքաղաքում փակվելու փոխարեն բացվեն գրախանութներ և առնվազն կրկնապատկվի հրատարակվող գրքերի տպաքանակը։ Սոնա Հակոբյան, Լուսինե Ղարիբյան, Հովհաննես Քյոսեյան, Վահեով Սեփյան, երկիրն այսօրի համար։